Սկսեց իրավունք TV-ի տաղավարը մայիսեր Ժանգալյան Կերկիչ Էրիկ Մակարյանին։ Շնորհակալություն մեր հրավերի մերժելու համար։ Համավարակով եւ պատերազմով պայմանավար շատերը հայտնվեցին անելանելի վիճակի մեջ։ Երկիրը սուք եղավ, այժմ էլ սուքի մեջ է երկիրը, տխրություն։ Դուք ինչպես անցկացրեցիք այդ օրերը։ Դժվար, դժվարության մեջ ենք եղել միշտ այդ ընթացքում, ամեն դեպքում ինչ է հիմա էլ նոր ուզում ենք ինչ-որ ոտքի կանգնենք, ոնց ասում են։ Համավարակի ժամանակ փորձում ենք ավելի մտերմանալ այն մարդկանց հետ, որ մի քիչ մոռացել էինք, որ մի քիչ անտեսել էինք, առիթ կար թե հանդիպել, թե նստել շփվել, թե ինչ-որ բաներ կազմակերպել։ Դենց յոլա ենք գնում, որ ասում են։ Հետո պատերազմ, հիմա էլ ետ պատերազմական շրջանն է, հին անորոշ վիճակ է ամեն դեպքում։ Փորձում ենք ինչ-որ մի բան անել, որ համ աշխատանք լինի, մանավանդ մեր ոլորտը շատ տուժվեց, շատ-շատ։ Նոր ինչ-որ հենց… Նոր պլաններ ունեք ստեղծագործական։ Ստեղծագործական պլաններ, դե ուզում եմ ինչ-որ մի նոր երգ, նոր տեսահոլովակ, բայց հիմա չէ, կարող ասենք այս տարվա վերջ կամ մյուս տարի, այս պահին չէ, այս պահին ուզում ենք ինչ-որ հասկանանք ուր ենք գնում, հելևոր, ինչ վիճակ է լինելու երկրում, այդ ամեն ինչը լավ է, տեսահոլովակ, երգ, բան, դեռ աշխատանքն է անկայուն, տեսնենք ինչ կլինի, նոր արդեն մտածենք տեսահոլովակի։ Ինչ վերաբերմունք ունեք երկրում տիրող այս քաղաքական պայքարի վերաբերյալ։ Ինձ ճանաչողները բոլորն է գիտեն իմ վերաբերմունքը, ես շատերից մեկն էի, ով հավատում էր, որ ինչ-որ բան կլինի, բան մասնակցել եք հեղափոխության 2018-ի իշխանապողքը։ Չեմ ասի, որ մասնակցել եմ այդպիսին, գնացել եմ միտինգների, բան, չէ, ես չեմ մասնակցել, բայց ամեն դեպքում ինչ-որ հավատ կար, ամեն դեպքում որպես մարդ, իմ աշխատանքի մեջ ես ինձ լավ եմ զգում նախկինում, հիմա չէ, բայց ես հույս ունեմ, որ ինչ-որ մի բան կփոխվի ոչ թե իմ կյանքում, այլ ընդհանրապես Հայաստանում, բնակչության շրջանակներում կլինեն բոլորի մոտ լավ, ասենք, աշխատանքը կլավանա, աշխատավարձները կբարձրանան մարդկանց, մթնոլորտը երկրում կփոխվեր, ինչ-որ սենց բարիության բան էինք սպասում, բայց եկեք տեսեք, որ սա խարանվեց, ինչքան ուժ ունեին, ինչքան հնարավորություն ունեին, հարամեցին ամեն ինչ, ինչ կարար, դա պարս, որ ասում եմ, մի հետ լինում մի շագամի, իրանք տանում են ես ամեն ինչի։ Արդեն հասել է այն օրվան, որ էշով հումորներ են անում։ Ես դա չեմ համարում ինչ-որ տես միած արտարոց բան, էշը արտացիծաղալու է, դա մեր մակարդակի մասին է խոսում, դա արդեն էշով գալ, տանել, բան, պետք է առաջխի չէին գալիս էշով բան անում, դա մակարդակության, մեր պետության, պետականության, մեր արդեն ժողովրդի որոշ սլոյեր կան ժողովրդի, որ խավերի, որոնք իրենց այլ մակարդակության մասին են խոսում, էտ էշը պետքի, պետք է թայլեր ձեռնարկել, որ ամեն ինչը կանգնի իր տեղին, ազատվենք սրանցից, տենանք ինչ է լինում, Փառք Աստծո, ընտրություններ շուտով կլինի, փորձենք ինչ-որ մի բան փոխենք։ Հավատո՞ւմ եք, որ կփոխվի երկրի վիճակը։ Իհարկե պետք է հավատանք, որ չհավատանք, ոչ մի բան չի փոխվի։ Որովհետև 2018 թվականն էլ հավատացինք, չէ՞։ Հավատում էինք, այն վաղտել էինք հավատում, այն վաղտել էինք հավատում։ Այդ հավատը չի մեռել դեռ։ Այս հավատը այն հավատի հետ արդեն կապ չունի, հիմա ուզում ենք հավատանք, որ կփոխվի ոչ թե մեր սոցիալական վիճակը, այլ կփոխվի մեր պետության, մեր պետականության վիճակը։ Մենք հիմա շատ վտանգված ենք, մեր սահմանները վտանգված են, մեր երկիրը վտանգված է, ժողովուրդը վտանգված է, որպես բոլորին կիսել են տարբեր մասերի, գույների, ռայոնների, Ղարաբաղցիների, հայաստանցիների… Հայ-հայի դեմ է դուրս եկել։ Դա շատ ճիշտ ինստիտուտներ աշխատեցին, բոլորս խապվեցինք, ճիշտ ինստիտուտներ աշխատեցին, որ կարողացան հասցնել այս երկիրը վիճակին ու այս ազգին,
Ամեն դեպքում իրենք ազգի մենտալիտետ հասկացողություն կա, որը որ իրենք շատ լավ պատկերացնում են, ինչ անեն, ինչ կդառնա։ Դե մենտալիտետ։ Մի քիչ բանականություն ունեցող մարդիկ ավելի շուտ հետ կանգնեցին այդ ամեն ինչից։ Եթե հիշենք ամառվա կրթական բարեփոխումները, արդեն մենտալիտետի մասին խոսք դերել չէր կարող լինել։ Եկեղեցու պատմությունը։ Այդ ամեն ինչը պետք էր այն սկզբից կանխել, դուրս գալ փողոցներ, ամեն դեպքում ես դուրս եկ գալիս փողոց, թե այդ եկեղեցիների վաղ, թե դպրոցի վաղ, կոնվենցիաներ ընդունվեցին Ստամբուլում, թե կոնվենցիաների վաղ, ես մասնակցել եմ միտինգներին, քանի անգամ էլ բանը տարել ենք բաժին, թե մեր ոլորտի հետ կապված թեմաներով, բայց ամեն դեպքում այն ուժը չունեինք մենք, որ կարողանանք ինչ-որ մի բան փոխենք, ոնց որ բոլորի համար դա միևնույն էր, մինչև հիմա ամեն դեպքում այն թափը չկա, այն մարդիկ չեն դուրս գալիս փողոց, չեն անում այն, ինչ որ պետք անեն։ Արվեստագետները, մշակույթի գործիչները, կան մարդիկ, որոնք վախենում են, թե չեն ուզում խառնվել այս իրավիճակին, չեն խոսում։ Չեմ կարծում, որ վախենում են, ու կարող է եւ ինչ որ վախի մթնոլորտ է լինի, ամեն դեպքում մեկը մեկի ընկերն է, մեկը մյուսին ծանոթ է, հետո մտածում են, դե մենք արվեստագետ ենք, մենք ինչ-որ ճանաչում ունենք, դուրս գանք փողոց, փագենք, եսի ինչ անենք, իրանց համար դա ինչ-որ… Հայ մայ, բոլորը եթե նստեն տունը եւ ոչ մեկ դուրս չգա, երկիրը կկործանում էր, սահմաններ ենք հանձնում արդեն։ Մինչև իրանց պատյեզդի դեմը չկանգնեն, չկրակեն, ինձ թվում է իրանք դուրս չեն գա տներից, կլինի դա երգիչ, կլինի դա երգչուհի, թե արվեստագետ, թե դա պարզ երևում է հիմա ամեն դեպքում։ Հասարակ մարդիկ, որոնք կապ չունեն այս ամեն ինչ հետ, ոչ երկարվեստի հետ, ոչ էլ ասենք մնացած բնագավառի շոու բիզնեսի հետ, էլիտունը նստած են։ Դիմիջայլոց վերաբերմունքը մեզ ուր կտանի, հանգուցալուծումը ցավալի կլինի, չէ՞, որ այդ ամենի։ Արդեն ցավալի է, արդեն ցավալի է։ Մասնակցում եք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժման և ազգի ձայն կուսակցության կազմակերպած համագործակցության, ինչպես եք վերաբերվում Ռուսաստանի հետ մեր համագործակցության, ձեր կենսագրության մեջ շատ կապեր կան Ռուսաստանի հետ, եղել եք այնտեղ, հաղթող եք եղել։ Մեր Ռուսաստանում ես իմ կյանքի որոշակի մասը ապրել եմ Ռուսաստանում, մեծացել եմ Ռուսաստանում, երգելը սկսել եմ Ռուսաստանում, ասենց ասեմ, շատ մեծ կապեր կան, մինչև մեր լավ ընկերներ ունեմ, լավ բարեկամներ ունեմ ապրում են Ռուսաստանում, թե Մոսկվայում, թե Սոչիում, ամեն դեպքում կապը Ռուսաստանի հետ, Հայաստանի կապը Ռուսաստանի հետ անհնար է փչացնել, որտև ոնց անենք, մեկը մենք կախում ունենք իրանցից։ Իրանք էլ ինչ-որ որոշակի չափով կախում ունեն մեզանից, քանի որ մենք իրանց համար ֆորտպոստ ենք համարվում։ Ինչպես պատերազմը փչացնում են, չէ՞, հարաբերությունները։ Ինձ թվում է, այս պատերազմը Ռուսաստանը կարող է ավելի շատ բան անել Հայաստանի համար, որպես պարտնյոր, չարվեց։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է Ռուսաստանից… Չարվեց, որովհետև… Չարվեց, որ համապատասխան վերաբերմունք չստացան։ Չստացան համապատասխան վերաբերմունք մեր կառավարությունից։ Բայց ամեն դեպքում, սենց ինադու բաներ, որ անեն, դա արդեն ընթացքում կարա ուրիշ ուժեր, երրորդ ուժեր օգտվեն այդ ամեն ինչից, որը որ մեր համար ավելի կործանհարար կլինի։ Դե հիմա շատ են հայհոյանքները, անեցքները, այդ երրորդ ուժերը, չէ՞, որ այդ ամենը ականատես են։ Չէ՞, որ տեսներ էլ կան Հայաստանում։ Կան, իհարկե կան, թե ռուսական, թե ադրբեջանական, թե ամերիկյան, թե բրիտանական, իհարկե կան, իհարկե կան։ Մենք ամեն դեպքում ինչ-որ մի բան ներկայացնում ենք մեզանից, որ Հայաստանում կա ամենամեծ ամերիկյան դեսպանատունը, որ այսքան ամեն ինչը կատարվում է պատերազմի ժամանակ, մենք չկարողացանք մեզ ճիշտ դրսևորենք մեր բանակը ամեն դեպքում, որ կարողանանք ինչ-որ արդյունքներ ունենանք, մի հատ հաջողված օպերացիա չենք արձանագրել։ Բայց եթե հիշենք, ով էր ղեկավարում մեր բանակը, մարդ, որ չի ծառայել բանակում։ Մեր բանակը նա չի ղեկավարում, հիմա սենց մի հատ բան եմ ասում, ինքը որ մեղավոր է վարչապետում, մեր դրանում ընդհանրապես խոսք չկա։ Բացի իր մեղավորությունից, ես զարմանում եմ գեներալների վրա, ովքեր որ
դիրքերում կանգնած սպասում էին դեպքը, երբ են իրանց հրամայելու, իրանք հետ կան կամ առաջ գնան, դուք ինչի՞ համար եք կանգնացել դեռ։ Մենակ վարչապետի մեղավորությունը չի, ինքը համար առաջին ոնց ինքը ասում է մեղավորն է եւ պատասխանատուն է։ Ինչ հիմա կատարվում է դրա համար առավել եւս։ Բայց պատերազմի վաղ պետք է լինեին այն մարդիկ, ովքեր որ պետք է թքած ունենային այն հրամանների վրա ու անեին այն ինչ որ պետք է իրանք անեին, որպես սպա, որպես զինվոր, որպես հայրենիքի պաշտպան։ Ինձ թվում է, որ այդպես լիներ, կարող է, որ ասեմ, խոց սաբույցի փոխվել, էլի։ Չունենանք այն, ինչ որ հիմա ունենք։ Մեղադրանքներին ինչպես եք վերաբերվում, վաճառվել են, մինչ այդ են վաճառվել, հետո են վաճառվել։ Այդ նախկին, որ այդ նախկիններին, որ այդպես բաներ անում, ներմուծում են ախր, նախկիններում չեն վաճ, որ վաճառած վրա են վաճառած կլնեին, տված կլնեին, պրծած կլնեին, մենք էլ հիմա չենք ունենա այն, ինչ որ հիմա ունենք։ Կտային կամ էլ եթե պետքա վաճառեիր կամ պատերազմ սկսեիր, մանավանդ որ հիմա էլ լուրեր են պատրտվում, այսինքն ոչ թե լուրեր, այլ Արմեն Գևորգյան, հա, անվտանգության խորհրդի նախագահ, ասաց, որ իրանք գիտեին, որ լինելու է պատերազմ, ու չկանխեցին։ Դա նշանակում է, որ իրանք վաճառել են այդ ամեն ինչը, իրանք աշկաթող են արել։ Եթե դա կարելի անվանել վաճառել կամ աշկաթողանը, չգիտեմ, կամ դա արդեն կարելի համարել որպես դավաճանություն։ Նախկինները ոնց կարային վաճառեին, հետո վաճառեին, նախկին իրա տուններ վաճառելու, նախկինները, որ ասում են Ղարաբաղցիներ, Ղարաբաղցիներ են, չէ՞ նախկինները։ Ինքը իրա տունը պետք է վաճառեր։ Կորցրած ամեն ինչ եկել էին արցախցիները այստեղ, արդեն արցախցի, երևանցի, լենինականցի եւ գյումրեցի եւ այլ պայքարն է գնում մեր մեջ, Երևանի մեջ էլ չէին հաշվում միմյանց հետ։ Ինչպես եք վերաբերվում այդ տարբեր մարդիկան։ Ես գիտեմ մարդիկ, ովքեր որ պատերազմի վաղ եղել են Երևանում, ռեստորաններից մեկում, նույն Ղարաբաղցիներից, քեֆ ուրախություն են արել։ Ամենասկզբից սխալ է գնացել ամեն ինչը։ Երբ որ մենք անկախացանք, մենք 700 տարի չենք ունեցել պետականություն եւ չենք իմանում դրա ինստիտուտը ոնց աշխատում։ Ու հանկարծակի Հայաստանը դառնում է անկախ պետություն, ու բոլորը ուզում են այդ, որ ասում են, այդ ձալը քաշեն իրանց վրա, առանց մտածելու պետության մասին, բանակի մասին, որ նախկինները մեղավորություն են, դրա ակնհայտ է։ Զենք չեն առել, են չեն առել, կամ եթե դաժե զենք չեն առել, կարողացել են ինչ-որ մի ձև պահեն։ Պատերազմ չի եղել, քարոլյա պատերազմը կանգնացրել են, ինչ-որ տարածքներ հողեր են կորցրել, բաներ, դա պատերազմ է, այդ տարածքները կկորցնեն, տարածքները կվերցնեն, բայց զոհերը, զոհեր չեն եղել այդքան։ Ոչ մեկ չի մտել Հայաստան, Ղարաբաղն էլ է մեր մնացել, այդ յոթ շրջանն էլ է մեր մնացել, ազգն էլ է եղել նորմալ վիճակում, բանակն էլ է եղել նորմալ վիճակում։ Հա, որ կար միֆ, որ մեր բանակը ամենահզորն է տարածաշրջանում, այդ միֆը փակվում էր ինչ-որ մի ուրիշ մաներով։ Եթե նրանք զենք չունեին, իրանց զենքի իրանց լեզուն էր, կարում էին պահեին նախկինները, ամեն ինչ անում էին, թե դիմինագիտական պլատֆորմում, թե ասենք իրանց կապերով, թե որպես իրանք, տղամարդիկ որպես, ամեն դեպքում իրանց խոսքը ինչ-որ ուժ ուներ, կարում էին, պահել են, չէ, փաստացի, ով կար ասի, որ տենց չի եղել, տենց է եղել, հիմա ինչ ունենք։ Իրենց վրա Ալիևը չի ծաղել, բարձրաձայն։ Ոնց կար այդ ծիծաղը։ Դինկատի ունեն, չեք ծիծաղը Ալիևը։ Այդ նույն օրը մենք էլ Չաուրի վրա կարող է մի հատ ռակետ ընկներ, հանկարծակի։ Կամ երկեր չի ծաղել։ Որը որ պետք է ընկներ հիմա, որը որ չընկավ։ Ու 44-որ հավատացնելու են, սուրճ են խմելու Բաքվում, այնինչ թեյեցին Ալիևն է, թեյ խմեցին Շուշիում, խոսելու մեջ չգործելու, այլ դա է մեր պակասը։ Երբ որ Հադրութը տվեցին, ես այդ վաղ, ես Վայնի ոչ էքսպերտ եմ, ոչ էլ անալիզիկ եմ Վայնի, բայց դա արդեն պարզ եղա, որ էլ հետ չեն վերցնելու, էլ չեն կարա վերցնել։ Իսկ ինչ վերաբերում է Բաքվում սուրճ խմելուն, Բաքվում չեն կարա սուրճ խմել, թող Շուշում հիմա սուրճ խմեն, փորձեն սկզբում, հետո նոր Բաքվի մասին մտածեն,
հաճելի կներ իհարկե Բաքվի ինչ որ սրճարաններում նստեինք սուրճ խմեինք դա մերը լիներ բայց մեր հերացը չենք կարող պահենք ինչ Բաքու նախնդրական ֆոնի վրա գերիների հարցն էլ մի քիչ անտեսվում գերիների հարցը ամենացավալի հարցն է այսօր դա մանիպուլյացիայի թեմա է ինձ թվում է նախնդրականի բա չոր գերիներին կուարկեն պայմանավորվածություն կունենան ինձ թվում է էլի Ալիևի հետ որ այս պահին շատ այնց մի քանի գերի կուարկեն որ ցուսնան որ դեթ միտքը շուտվանից է շրջանառվում ամեն դեպքում Այնքան ֆիշ սուկ ենք տեսնում, որ արդեն մշակույթի գործիչները, երկարվեստի ներկայացուցիչները շատ քիչ են զբաղվում իրենց մասնագիտությամբ, հիմնականում այս վիճակի մեջ են։ Դուք մինչ այդ էլ մի տեսահոլովակ ընդամենը ունեք։ Շատ լավ կատարվում է, շատ լավ տեսահոլովակ է, չեմ հավատում, ինչու շարունակություն չունեցավ դա։ Ինձ հիմա համապատասխան ինձ երկ չկար, տենց հետո որ ասում են ականջի հետև գցեցինք, տենց մնաց, կանեմ շուտով, կլինի, իսկ ինչու մի հատ էս խառը վիճակները անցնի, մի հատ երկիրը, մի քիչ նորմալ հունի մեջ ընգնենք, որ սիրտ ունենանք այդ ամեն ինչ անելու, տրամադրություն ունենանք, հիմա էլ են, տես օլովակները էլ են նկարում, անել, անում, ոչ բան չի եղել Սախ լավ է, ոնց կարա տենց մնացել է, հիմա տենց ամեն օր տեսա օլովակին որ նա հասկանալի որ բոլորն են ուզում են ինչ որ բաներ տենց բայց դա ամեն ինչին տեղ ու բան կա էլի ժամանակ կա ես տենց ասում ես ամեն դեպքում այս պահին բենդ եմ հավաքել շատ հետաքրքիր քաղաքի լավ երաժիշտների հետ լավ խումբ ունենք այս խմբով ինչ որ միջոցառումներ փոքր համերգներ եմ կազմակերպում, այն շատ ոչ ճիճացող, հետա ընդհամենը։ Ապագայի մասին հանգուցալուցում այս ամենի ոնց եք տեսնում այս վիճակի։ Դե մի հատ էս ընտրությունները թող անցնի, պարս կլինի, տենանք ով է դա գալիս մեր երկրի ղեկավար, ամեն դեպքում, որ ասում եմ, ստերժին պետք է ունենա տղամարդը, այդ ստերժինով տղամարդը պետք, որի խոսքը իր ընտանիքում, ընտանիքից դուրս կշիր ունենա։ Եթե դա եղավ, պետությունը դա նույն ընտանիքն է, եթե դու ներսում չես կարողանում, ոչ մի բան ունես, դրսում չես կարանես, իսկ ներկա իշխանությունները իր ղեկավարի հետ հանդերձ չեն կարող անել, ես տենց եմ տեսնում։ Լավ, եթե չեն կարող անել, նախընտրական չեն ունի առաջադրվում։ Դե նախընտրականում չի դեմ։ Եթե մի գործով չես կարողանում զբաղվել, տեսնում ես տանուլ ես տվել կապիտուլացիայի ես ենթարկել, իմաստը որն են շարունակել այդ ամենը։ Ինքը մեծ հարգանք կվայելեր, եթե պատերազմի որերորդ օրին, ասենք ասել պետք է 4-5 քայլեր ձեռնարկենք, բաները նույն ձևի ոնց 18 թվին ասել ժողովուրդ սենց է, ժողովուրդն էլ եկան ասեցին, այո, այտենց է, ասեր պետք է հողերը տանք, ես ինչ մասերը տանք, բացատրեշ ողովքի, այսքան մարդեր չի զոհովի, նիտինք ես քանից հետո է կարողանում մնա, այն վաղտ էլ կարար, մնար առավել եվս ավելի մեծ հարգանք ու պատիվ ունենար, այն մարդիկ էլ ովքեր որ ասենք իրան դեմ էին, էլ ինչ որ միտեղ կասին դե լավ, կհասկանային, բայց ինքը չարեց դա, իրան պետք էր ես, սա էր պետք իրենց, որ ես ազգը կործանվի, շուտ։ Ուժը խարը։ Մենակ իրան պետք չէ, դա դրսից էլ աշխատել են, կարողացել, կարողացան ամեն դեպքում անել, չգիտեմ Սորոս կլնի, Բիլ Գեյթս կլնի, նման հիմնադրամները լցնել Հայաստանում։ Դե հիմնադրամներ նման շատ կան, Հայաստանում շատ, ամեն ինչից շատ շատ կա, հիմնադրամներ, մեծ դեսպանատներ, լաբորատորիաներ, ամեն ինչ, ինչ որ պետք չի, որ ստեղ լինի ընդհանրապես այս միտիկա երկրում։ Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ շարժման ինչպես եք վերաբերվում։ Նորմալ, մեր ընկերն է Մգերը, ու հենց որոշել է, որ պետք է զբաղվի քաղաքականությամբ, ազգիծային կուսակցությամբ, դե թող զբաղվի, տեսնենք ինչ կստացվի,
Երևի ինչ-որ ինքը մի բան գիտի, ինչ-որ մի բան տեսնում է իր համար, կամ ազգի համար, դա իր գործն է։ Ես ամեն դեպքում համարձակություն չէի ունենա այդքան, այնպես զբաղվի այդ ամեն ինչով։ Դժվար է քաղաքականության մեջ։ Դժվար է, դա ուրիշ աշխարհ է ամեն դեպքում, դա ամեն մարդու բան չի։ Կարելի է հասկանալ, դիտակցել, անալիզ անել, ինչ-որ, բայց զբաղվել այդ ամեն ինչով, դա մի քիչ համարձակություն, դա պատասխանատվություն առաջինը։ Մենակ ոչ թե քո համար, այլ արդեն այն մարդկանց համար, ով քեզ քո հետևից կգա։ Մաթե ոնց կստացու իր ամոտ, աստաց իր այդ։ Ֆլագ իմ ու վրոկի որ ասում են լսները։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Ձեզ շնորհակալություն։